Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը։ Բարև ձեզ։ Նախորդին Վաշինգտոնում տեղի է ունեցել Եռակողմ Միրզոյան, Բայրամով, Բլինքեն հանդիպումը։ Կողմերը նշել են խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ պատմական պայմանագրի կնքման ուղղությամբ Հայաստանի և Ադրբեջանի կողմից գրանցված առաջընթացը և համաձայնել են շարունակել աշխատանքները։ Եվ այս պահին այս եւ այլ թեմաներ տաղավարում քննարկելու եմ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության առաջնորդ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Շիրինյան, ստեղության գործընթացը ամերիկյան հարթակ վերադարձավ, ձեր գնահատականը եւ իհարկե բավականին համեստ հայտարարություն տարածվեց, իրականում ինչ արդյունքներ ենք գրանցել ձեր կարծիքով Վաշինգտոնյան այս հանդիպումից։ Ուրեմն ոչ թե այսպես ասեմ, եթե ճշկերի դինենք, ոչ թե գնաց, այլ ալևի վզից բռնած դարան, որտեղ համառորեն չի գնում, եւ դա ինչու չի գնում, որտեղ Պուտինի ստրուգն է, այդ որ անգախ Ադրբեջանից կանի բան, ես այն գլխից եմ, մինչեւ հիմա էլ պնդում եմ, այդպես չի։ Այդ իշխանությունը ռուսական իշխանության շարունակականությունն է, իհարկե ռեսուրս ունեն, թուրքական աշխարհ կա, բան կարող են մանևրել արտաքնապես։ Այսինքն, այստեղ Միացյալ Նահանգները պարտադրեցին, որ իր հոգևոր եւ ուրեմն քաղաքական եւ ոչրային գործերի հորից հեռանա եւ հեռանալու է, այլապես ուրեմն Ալիևը նույնիսկ գոյն է, ինչ որ կամ վտարակը, ինչ որ Պուտինն է, ինչ որ Լուկաշենկոն է եւ այն է։ Նայեցեք աշխարհագրորեն այս պետությունները նաեւ իրար հետ տարածք ունեն, մենք Ռուսաստանից սահման չունենք, աշխարհում հայտնի ենք ռուսասեր իբրև թե, բայց սահման չենք ունեցել ու չունենք, չենք էլ ունենալու։ Սրանք շարունակականություն են աշխարհագրորեն քարտեզով, հատկապես ասեմ Ադրբեջանով զբաղվող մեր ֆոկուսնիկ ուրեմն վերլուծաբաններին, հայ նրանց ցանկացած վերլուծաբան քաղաքական գործիչ, եթե խոսում է անպայման աշխարհագրություն տերմինը, օգտագործում է, որտեղ աշխարհագրությունը։ Հիմա ամերիկացիները պարտադրեցին եւ տարան։ Այնտեղ հայտարարությամբ ինչ առաջընթաց է, ու եթե այսպես ասենք, էլի խորքը չգիտենք, ինֆորմացիա այդ կան չկա, կիմանանք էլի վերլուծությունները, որտեղ թե գիշերը չի եղել այդ կան, ինչ որ հասցրել եմ, ես իմ ենթադրություններն եմ ասում, որտեղ վաղուց զբաղվում եմ բնական այդ հարցերով, այնտեղ նոր տերմին օգտագործվեց Միացյալ Նահանգների կողմից, որ ոչ միայն այդ սահման եւ այլն, ինչ որ խոսում է այդ խաղության խաչմերուկ, ես այն խոսույթը ինչ որ կա, այն միջպետական հարաբերություններ կարգավորում Ադրբեջանի եւ ուրեմն Հայաստանի միջեւ։ Սա առաջին անգամ է հնչում միջպետական հարաբերությունների։ Սա ինձ թույլ է տալիս ենթադրելու, որ Ամերիկայի ճնշումը շատ է մեծ, թեգուս ձևականորեն Ադրբեջանի արտգործնախարարը համաձայնվել է դրան։ Այլապես հիմա ես շատ կարևոր է, մնացածը թե որոշակի խաղաղություն կա երկրում, որոշակի կայունություն կա մեզ մոտ եւ այլն, եթե դրանք նկատի ունեն, ինչ որտեղ առաջընթաց է, բայց մեծ բան դժվար է ասել է։ Պարոն Շիրինյան, արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ կողմերը նշել են խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ պատմական պայմանագրի կնքման ուղղությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից գրանցված առաջընթացը եւ համաձայնել են շարունակել աշխատանքները։ Ինչ է սա նշանակում եւ առհասարակ ինչ պատմականության մասին է խոսքը ձեր կողմից։ Ինձ թվում է, սա ամերիկացիներն են մտցրել տերմինը, որտեղ հայ ուրեմն թուրքական, հայ ադրբեջանական այդ թուրքական տարբերակով հարաբերությունների կարգավորումը, ես բառն ասենք էլի, ոչ բարեկամություն, այլ երևի պատմական բան են դիտում, որովհետև մենք հետ կնանք 100 տարի հետո, ուրեմն Սպիտակ տունը հայկական հարցով զբաղվել է երկար, հայտնի է, որ Վիսոնյանը հրավարվել է Սպիտակ տնում է ստորագրվել եւ այլն, այսինքն իրենք այդ տեսանկյունից են ուրեմն մոտենում հարցին, եւ այստեղ այսօրվա իմաստով չի, հեռանկարի համար բացվում է մի հեռանկար, որ մենք պետք է ընդունենք հայկական կողմը։ Հայկական հարցը պատմական հարց է։
միջազգային իրավունքի ճյուղերից մեկը պատմական իրավունքն է, եւ ես շատ անգամ փորձել եմ հայ իրականության մեջ գտնել որևէ իրավաբան միջազգային հարաբերություններ ու չեմ կարողացել, որը պատմական իրավունքի հարցերով է զբաղված ու չեմ գտել, օրինակ Իսրայելի արտաքին քաղաքականության, պետության կառուցման եւ այլնի պարագաներով պատմական իրավունք օգտագործում։ Հիմա դիմում եմ հերոստատեսյան քաղաքացիներին ձեր տված հարցի առընչությամբ, ով որ միջազգային իրավունքի պատմական իրավունքի մասը գիտի, եկեք համագործակցենք, որտեղ դա խիստ անհրաժեշտ է։ Այն, որ ասում են, դրաမှာ ինչ են ասում, ասում են, երբեք Աստված չի բոլոր դռները չի փակում, ոչ էլ փակում է բոլոր լուսամուտները, եթե դուրս փակում է լուսամուտն է բաց, եւ այն շանս կարանք։ Բայց հիմա դա պետք է ուսումնասիրել, բայց իրենք բարձր ամերիկյան գործելավոճով այսօր նկատի ունեն, որ եթե կարողանան դա գլուխ բերել, դա կլինի իրենց համար պատմական նվաճում, մեզ համար նաև այն, ինչ որ մենք ուզում ենք մեր պետությունը զարգանա եւ այլն, այսպես։ Պարոն Շիրինյան, ինչ եք կարծում, մինչև տարեվերջ ի վերջո հնարավոր կլինի այդ պայմանագիրը գլուխ բերել, կյանքի կոչել կամ նախաստորագրել, հաշվի առնելով այն, որ ընդհանրապես մինչև ՆԱՏՕ մեկնելուց, Վաշինգտոն մեկնելուց առաջ Բայրամովը հայտարարում էր, որ խաղաղության պայմանագիր չի կնքվի այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանը չի փոխել իր սահմանը։ Դե դրամարել ասացի Ալևի վզից բռնեցին Տարան Վաշինգտոն Բայրամովի, դա է նշանակում։ Եվ եթե նկատեցիք, այնտեղ այդ սահմանադրության մասին եւ այն խոսակցություն չեղա, որտեղ դա անհետեցություն է, որտեղ Ամերիկան իրավական պետություն է, այդ Ռուսաստանը չի ֆոկուսանի խոժանի ձևով երբ ինչ ուզի խոսի, էլի, այլ սահմանադրության փոփոխությունը պետության ներքին գործն է եւ վերջացավ։ Ուրեմն տարան եւ նա կգնա, հիմա կլինի թե չի լինի, անշուշտ այսպես է, ակնհայտ է, որ այս ադմինիստրացիան ծրագրավորված կարգով պլանավորված հակառակ հայ վերլուծաբանների, որ ասում են ամերիկան ծրագրությունը, ցա ռուսական շփիոններն են, էլի, հայերի միջի, ռուսական շահերի արտադրիչներ, նաև տարբեր մայրաքաղաքներից օտար, որ ամերիկան պատականորեն իր ծրագրավորիչ է։ Նրանք ցանկանում են մինչև Միացյալ Նահանգների ընդդրություններ որոշակի արդյունքի հասնել եւ խաղաղության պայմանագիր կոչվածը ստորագրել տան։ Կլինի թե չէ, դա գախված է, ասեմ, բացառապես Ադրբեջանի իշխանության խոհեմությունից։ Բայց մենք հիշում ենք նաև Օբրայանի խոսքերը, Օբրայանը գիտեք, հայ Երևան այցելեց, հետո գնաց Բաքու եւ ըստ էության նա հայտարարեց Բաքվում, որ Երևանը պատրաստ է խիզախ քայլերի, թե ինչ խիզախ քայլերի մասին է խոսքը, պարոն Շինյան, պարզ չէ։ Իհարկե պարզ չէ, բայց այստեղ մենք նահանջի բոլոր ճանապարհներն ու կամուրջներն այլեր վերջացրել ենք։ Խիզախ քայլը այն է, որ մենք գնում ենք, այո, մենք մեր կորուսների ենք գնում, երբ որ պնդում ենք, որ ես ուրեմն Արմատայի այդ հրճակագրի շրջանակներ ինքնին կորուստ է, որտեղ ամերիկացիները ուրեմն գիտություն եւ պատմություն են ունեն, գիտեն թե մենք մեր կենսատարածքից ինչ են կորցնում եւ ինչ բարդությունների մեջ ենք հայտնված։ Կարծում եմ, որ նրանք այն եղածը, ինչ որ ասվում է, որ վարչապետը շատ է ասում են մի քարտը սխեմատիկ բան, որ ծույց է տալիս, սա լինելու է, եւ այդ իմաստով Հայաստանը գնա պայմանագրի ստորագրմանը։ Ամեն դեպքում, պարոն Շինյան, ինչպես հաջողվեց մեկ տարվա ջանքերից հետո Միացյալ Նահանգներին Բայրամովին բերել Վաշինգտոն, որովհետեւ ուղիղ 1 տարի առաջ էր հանդիպում տեղի ունեցել եւ անընդհատ Ադրբեջանը մերժում էր Գրանադայի հանդիպում կամ Միացյալ Նահանգների հանդիպում նրանց միջոցով։ Դա ուղիղ կապ ունի Ռուսաստանի քայքայման հետ, ուժի, որտեւ իրենց են առանը առաջինը։ Ռուսաստան քայքայվում է։ Իհարկե, կարող է վերածաղկում կը ապրում։ Եվ հերանկար, այն որ նույնիսկ այդ բաներ մանկապարտեզներն հերթիրագոցում, դա քայքայման նշան է, շտաբում են բարտադրեն ինչ որ մի բան։ Հիմա այս մեր պարագայով Ալիևը ինք անձնական խնդիր ունի, նայեցեք ինչու։ Ինքը ավտոկրատ իշխանություն է, ավտոկրատ է, ինքը էթնոկրատ է, ինչու, որովհետև Ադրբեջանում կան բազմաթիվ ազգեր, տեղաբնակ ազգեր, ոչ թուրքական, եւ այնա, որոնք խնդիր են իր համար, այսօր լուրեն, վաղը չեն լուր մնա, եւ նաեւ ստեղծել է իշխանության մի տեսակ, երբ որ Ադրբեջանի իշխանությունը անկողին է տեղափոխել, ինքը նախագահն է, կինը փոխնախագահը, այստեղ կլանային իշխանություն է, Նախիջևանյան եւ
Աբշերոնյան կլանների ամուսնություն է։ Սրանք արևմուտքի համար հասկանալի չեն, ընդունելի չեն, այսինքն ժողովրդավարությունից հակառակ բևեռն է, կապ չունեն։ Հիմա այս պայմաններում հայտնի է նաև, որ 30 թե 40 թե չեմ հիշում ադրբեջանի պաշտոնյաներ, այսպես ասեմ, գողավազակներ էլի ցուցակում են պատժամիջոցների անձնական ցուցակ լինելու համար եւ դրվելու համար, բարձր որ դա այն տարբերակն է հայկականով, որ ասում է աղջիկ քեզ եմ ասում, հարց դու հասկացի։ Հաջորդը Ալիևի վզին է փաթաթվելու, այն պուտինյան մոդելը եւ Միլոշևիչյան մոդելը, եւ սա խաղում է ուղակի շանտաժը անում Աղմուկյանում, այդ անում է Բաքվից օդի մեջ, բայց Վաշինգտոնում դա չի կարող անել, այստեղ է վտանգը, այստեղ է։ Եվ ես մի բան էլ ասեմ, էլի ոչ մեկը չի կարող բնդել, որ Ադրբեջանը, եթե այսպես շարունակի, կարող է Ադրբեջանի քայքայման կուրս վերցրի արևմուտքի կողմից, որովհետև 100 տարի է ինչ էլ խոսեն, չխոսեն, իրենք ռուսական պետության գործիքագազմ են հանդես գալիս բոլոր բարականերում, եւ այդ հարցը պետք է լուծվի։ Նաեւ մի բան ասեմ, փորձագիտական շրջանակներին հայտնի է, որ սա իհարկե գաղտնիք է, բայց այն գաղտնիքը չի, որ չասեմ, Միացյալ Նահանգները նաֆտային ռեսուրս ունեցող պետություններ չեն սիրում, չեն սիրում, որովհետև դրանք շատ արագ իզգոյի եւ ճիվաղի են վերածվում նաֆտային ռեսուրսի վրա մնալով, ժողովրդավարություն եւ այն չի զարգանում, դրա համար նրանք նաեւ դրանց զսպում են։ Հիմա ընդհանրական ասեմ, այս բոլորը գալիս է այն խնդրին եւ Հայաստանի հանդեպ վերաբերմունքը։ Տեսեք, հայցերը շարունակվել են, ոչ միայն հայցերը քաղաքական են, տնտեսական են, զարգացման գործակալությունն է ներկայացել Հայաստան, Հայաստանի տնտեսությունը զարգացնելու, էլ չեմ ասում ՆԱՏՕ, Հերկուլես, ով կմտածեր մի տարի առաջ, ուրեմն մնացած Պենտագոն եւ այլն, սա նշանակում է, որ այն ենթադրությունը, որ մի տարուց առաջ ասել եմ, հիմա կրկնում եմ, Հայաստանը վերածվում է տարածաշրջանի, այսօր Կովկաս նկատուն եմ, բանալի պետության, ընդ որում հանրապետական կուսակցության մեջ այս տեսակետը կա, ուրեմն բանալի պետություն այսօր Կովկասի, կուզի կփակի, կուզի կբացի, եւ դա այդպես է լինելու։ Իսկ ընդհանրական ավելի ասեմ, ովքեր որ Հայաստանի առաջին հանրապետության իրական պատմությունը գիտեն, ոչ թե այս հայ պատմաբանների սարկած կիսակեղծ բաներ, էլի ուրեմն մենք ըստ էության աշխարհակաղակական կամ երկրակաղակական ազդակների այդ տուրբուլենտ փոփոխության արդյունքով վերադառնում ենք 1918-20 թվականների հանրապետության ուրեմն կոորդինատներին, մեր բարեկամներն են ժամանակ Անգլիա, Ֆրանսիա, Թշնամին, ուրեմն Ռուսաստան, հայ բոլշևիկներ, այսօր ռևանշիստներ եւ թուրքեր, ուրեմն տեսեք հիմա այլ նույն Ամերիկա, Ֆրանսիա, հայ բոլշևիկներ, այսօրվա ռևանշիստներ փողոցում, ռուսական սեգմենտ եւ Հնդկաստան եւ այլն, ուրեմն մենք բազմավեկտոր քաղաքականության մեջ, ուրեմն այն գլխավոր դերակատարների առաջընթացի շարժի այդպես բալանսի քաղաքականություն ենք վերադառնում, եւ հասկար ակնհայտ է, որ ամերիկացիները դա պաշտպանում են, դա այն է, ինչ որ ֆրանսիացի Ռիշելյան հայտնաբերել էր, այնպես որ հրաշալի է, Կրեմլից սպառնալիքներով արձագանքի պակաս չկա, տեսնում ենք, որ հանդիպումից ընդամենը ժամեր անց ռուսական կողմն ափսոսանք է հայտնում, որ Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին Հայաստանը մասնակցել ակցում է, Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինն է հիշեցրել պաշտոնական Երևանին, որ Հայաստանը դեռևս ունում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ, բացի այդ Հայաստանը նաև ռազմական եւ ռազմատեխնիկական ոլորտներում բազմաթիվ երկկողմ պայմանագրերի կողմ է հանդիսանում եւ մտահոգությունների շուրջ կառուցողական քննարկումներ ունենալու փոխարեն, ըստ Գալուզինի, այսօր Երևանը ցավոք այլ ճանապարհ է ընտրել, մեծացնում է փոխգործակցությունը ՆԱՏՕ-ի կամ Դաշինքի առանձին անդամների։ Ուրեմն սրանք ասեն, ռուսների մասին է խոսքը, ուղիղ վերադարձել են եւ Նիկոլայ առաջի ժամանակները վերադարձել։ Նայել որ Ղրիմ պատերազմը սկսեց, հաշվում էր Ավստրիային ինչ արել, վերջը գրեցին իրենց արծը լուծեցին։ Հիմա ես Գալուզինին հիշեցնեմ, որ մինչեւ դրանք ինքը մեզ հիշեցնի, ինքը պիտի հիշի, որ
մեր ռազմավարական իբրև թե դաշնակիցներին, որոնք ուրեմն մեր ոտուզերը կապելով մեզ տարան պարտության եւ Արցախ հանձնեցին Ադրբեջանին, պատա ռազմավարական դաշնակցի արած է, հիմա ում դաշնակիցներն, Ադրբեջանը թե մեր։ Իսկ երկրորդը ասեմ, որ սա արդեն ինչ ասեմ, չկամության մի բան է եւ չեմ ուզում խիստ բառեր ասեմ, տհաճության իրենց համար մի արտահայտություն է, որովհետև սերնդե սերունդ փոխվելով հետաքրքիր բան տեսան ռուսները հայ քաղաքական ռազմական մտավորական շրջանակներում, այն հայը, որ խոնարհաբար Սերժի Ռոբերտի նման ժամանակներում մեջքին բարգած է ռուսները դիմաց, այսօր այդ հայը չկա, իշխանություն չի, դակա մի Հայաստան, որը ինքը ճիշտ է այս բոլորից հետո ինչ որ կատարվեց, իր ազգային շահի հետապնդումով վերադառնում է իր քաղաքագրթական մերձավոր միջավայր, իրենցը թյուրքականն է, չէ՞, այդ ուրեմն մոնղոլականը, սլավոնականը, եւ քաղաքականության մեջ գտնում է իսկական դաշնակիցներ, եւ այդ իսկական դաշնակիցները ոչ թե փողը վերցնում զենքը չեն տալիս, կամ խլամ զենք են տալիս, ինչպես Իսկանդերները եւ այլն, կամ տալիս են գործանիշներ առանց հրտիրների, այլ ուրեմն կա այն, ինչ որ կա, ինչ որ իրենք տեսնում են, դրա համար իրենց, բայց ես մի խորհուրդ ունեմ, էլ որպես հին բարեկամության հին նշան, եղբայր, զբաղվեք ձեր երկրի քայքայումով, դուք ոչ մի ապակա չունեք, Ուկրաինայից ո՞նց եք դուրս գալ, ինչ մասն եք խոսում, ինչ եք անում, երկրորդն էլ այդ ձեր շան լագոտին, Ալիևին քաշեք մեր սահմաններից հեռու, դա ձեր շան լագոտն է, ճիշտ է, ձեզ համար սիրելի շան լագոտ է, բայց շան լագոտ է, քաշեք այդ կողմ, մնացածը մենք մեզ մնում է ինչպես Շանլակը։ Իհարկե, Ռուսաստանը, որ ԿԳԲ-ի գեներալի տղա է, ՄԳԻՄՈ-ում ավարտել է, ինչպես որ մեր ՄԳԻՄՈ-ի տղաներն էին, որ արտգործնախարարություն 2-3 ամիս անտեր թողեցին Հայաստանի նախապատրաստելով պարտությունը, որը չաջողվեց, եւ այն գեներալներ, որ փախան, դրանք էլ նրանց շանլակոտներ էլ, որ գեներալներն ու գողերը Հայաստանից Ռուսաստան են փախչում, նրանք ռուսական շանլակոտներ են, Ադրբեջանում էլ առաջի դեպքում, այնպես, բացի այդ արտահայտությունը, ամերիկյան արտահայտությունը վիրավորանք չի, էլ ասում է հայտնի Այզենհաուերը, այնտեղ Դոմինիկան Հանրապետության դիկտատորի համար էր ասում, ասում են, գիտես, դա շան լագոտ է, բայց ասում է, ոչ, դա մեր շան լագոտն է, այսինքն մեր տրածն է, այնպես որ այստեղ հիմա մնացած մեր, բայց մի բան զգուշացնեմ մեր ժողովրդին, որպեսզի մենք մնանք քաղաքական իրատեսության շրջանակներում, մենք մի քիչ արտաքին օժանդակության հարբարակը ոգևորվել գիտենք, դա նաև նորմալ է, որ ոգևորվում ենք, բայց միշտ պիտի հիշենք, որ մենք ոչ մի տեղ չենք գնում, այլ աշխարհը գալիս է դեպի մեզ, տեսեք, չէ, այսինքն հայկական լեռնաշխարհ, հայկական խաչմերուկ եւ այլն, եւ հիշենք, որ եթե մենք մեր երկիրը սեփական ուժերով չկարողացանք մեր հնարավորությունները զարգացման ռերսերի վրա դնել, դրսից չեն կարող օգնել, ինչքան մենք կհաջողենք երկրի ներսում, այնքան դաշնակիցներ շատանալու են, եւ այս առումով գանք հենց երկրի ներսում, Շինյան տեղի ունեցող զարգացումներին, վստահաբար դուք տեսել եք վերջին օրերի վճիռները, դատական համակարգում տեղի ունեցողը, դատարանը նախորդին մեղավոր ճանաչեց նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին, նրա տեղակալ Երամսյանին եւ եւս մի քանի աշխատակիցների, սակայն նրանք փաստորեն ազատվեցին քրեական պատասխանատվությունից, մի դեպքում վաղեմության ժամկետի, մյուս դեպքում 6 տարի ազատազրկում եւ ապա համաներում դատարանը կիրառեց։ Ինչպես եք գնահատում, որ մենք 18 թվականից հետո տորպեդահարում ենք, որ այդ փոփոխությունները լրջագույն տեղ ունեն, բայց արդյունքում մենք տեսնում ենք, թե դատական համակարգում ինչ վիճակ է եւ որ մենք բարեփոխումների հետ որևէ աղերս չունենք, այնիշ տեսնենք։ Ինձ թվում է, դուք հենց այդ տան նկատի ունեիք իմ մտահոգությունը, որ երկրի ներսում զարգացումն է խնդիրը հիմա, թե չէ արմուտքից օգնելու են, Հնդկաստանն ավելի է եւ այլն, եւ շատ է լինելու, բայց եթե երկրի ներսում չլինի այդ բարեփոխումները, որոնք իրական ռևոլյուցիոն բնույթ պետք ունենան, ոչ թե բարեփոխում 40 տարի հետո առաջ գնանք, ասենք շարժվում ենք, էլի, դրա համար պիտի այս բոլոր ոլորտները ուրեմն կարգավորվի եւ նաեւ պետք է պատժվեն, թող հիմա հանսան դատարանները վճռներ բեկանեն եւ սրանց ուղարկեն այնտեղ, որտեղ կա, բայց ակնհայտորեն մի բան կա, որ դատական համակարգը չեմ ուզում ասել, իր
իրավական համակարգ, որ դա էստեղ դատախազությունը հարց ունի, ոչ միայն դատարանները, դատարանները լվացքաճարի բանն է, էլի, այսպես լվացարարուհին է, մաքրում ամեն ինչը, ներքին գործընթացն է, հիմա ինչ եմ ուզում ասել, որ փաստորեն այդ համակարգը վերածվել է, ուրեմն կեղտաճարերի մաքրման վայրի, Հայաստանի գերտաճրերի, բայց Հայաստանի նաև իշխանություններին, առանց մաֆիայի և այդ կլանների, առանց գոնե պարագլուխների պատժի, իմացեք, որ ամեն ինչ տաբարվելու է, և մենք մի օր կարող է տեսնենք, որ արևմուտքը թողեց, հելավ ու գնաց, որովհետև եւ այն հարցեր կան, որպես նրանք լինես հարցերը պիտի լուծվեն, բայց կա նաև լուծում այսպես, տեսեք մի խեղ կատագություն են հնարել, իրավական ինչ-որ մի նոր, այսպես բանը, վաղեմության ժամկետի այսպես ավարտը, հիմա ես դիտողիսները ոչում… Իդեպ Վլադիմիր Գասպարյանը և Լևոն Երանոսյանը միակը չէին, մենք տեսել ենք Մարտի մեկի գործ բոլորը… Գալու, եստեղ խնդիրը նրանք չեն, խնդիրը Քոչարյան Ռոբերտն է և Սերժ Սարգսյանը և նրանց այն մերձավոր միջավայրերը, Գասպարյան Վովան ինչ էլ ասի, ես չեմ կարծում, թե Սերժի ընտանիքի անդամ եղել, են ընտանիքը են մաֆիայի իմաստով, հասկացրանք, եթե սրանց նկատմամբ որևէ պատիժ չկա, այնտեղ արդեն մնացածը գալիս է, եւ փաստորեն ինչու կերտաճարերի լվացքատան վերածվեցին, փաստորեն գողացածը օրինականացվում է այս կարգով, դուրս են գալիս եւ այն եւ այն, ես կարող եմ մտածել մարդը մտքի մեջ այսպիսի բան է ունեցել, մի միլիարդ դոլար գողանա, 400 միլիոնը կծախսի, ինքը 600 միլիոնի տերն, այսինքն ինքը 600 միլիոնի վրա է աշխատել, ուրեմն այս հարցը պետք է լուծվի, բայց նաեւ այսպես ասեմ, որևէ մեկը չի պլստալու իրենց իսկ ձևակերպման, պարոն Շիրինյան, բայց փաստորեն պլստում են, եւ այդ համակարգը երևի այսպես ասեմ, որևէ երկրի պիտի դիմել, Ֆրանսիային օրինակ, որտեղ Ֆրանսիան ոչ թե Ամերիկայի Միացյալ Հովանավորությունը վերցնում են, կան այս համակարգ կոչվածը, դա համակարգ է, մաֆիոս համակարգ է, այդ որ ասում են համակարգ չկա, հենց համակարգ է, այդ համակարգերը կարգի բերեն գնան, Սագաշվիլին ինչ արեց, իշքան հիշում եմ, ոստիկանությունը ճանապարհային կարգի բերելու համար մի տարի թե 6 ամիս ոստիկանությունն արձակել էր, չկար, հանցաբաները չկար, այդ վթարները չէին լինում, մինչև նորն արեց, հիմա սրանց պիտի արձակել, բայց խորքային մի բան ասեմ, սա կապված է նաև տասնյակ տարիների վաղեմության հետ, որ ես վիճակում է հաշմանդամ, մաֆիոս, կլանային, հարստանալու, ես վատը գիտեք ինչն է, կարծես Հայաստան ոչ պատերազմ է ունեցել, ոչ պարտություն է կրել, և մեր ժողովրդներն այս վիճակի մեջ չհայտնվել, սրանց համար ոչինչ նշանակություն չունի, դրա համար ասում են մաֆիան հայրենիք չունի, հիմա քանի, բայց եթե մաֆիան հայրենիք չունի, պետությունը տեր պետ ունենա, և սրանց պիտի պատժի օրենքով, և այդ անհեթեթությունն էլ այդ ժամանակի և այն ես դրանց վերաբերյալ որոշակիորեն վերապահումներ պետք է լինի, թե չէ ստացվում է, որ կներեք, ներողությունով եմ ասում իհարկե, մեկը ամբողջ կյանքը ապրել է ուրիշ կյանքով, հետո գնում է բժշկից, կուսության թուղթ է բերում, այդ օրվանից ինքը կույս է, ու ասում եմ վերջացավ, այդ ինքը կույս է, վերջացավ, հիմա երկրորդ մի մասով ասեմ, որ սա կրթական համակարգի հետ կապ ունի, իմ սովորած տարիներին, 70-80 թվականներին և աշխատած, համարսան նկատի ունեմ, հայտնի է, որ ասենք իրար հարցնում էինք, մեր ինչ ես ես, ասում ենք, ասենք հարցնում են իրավաբան ինչ ես ուզում դառնաս, ասում են, որ լավ ապրեմ, ոչ մեկը ես չեմ լսել, որ մեկը ինքը ուզում է լավ դատավոր լինի, լավ դատախազ լինի, տարածված է, եւ այս ժամանակ Դեմիրճյանի իշ ռեժիմի լավագույն ծաղկուն տարիներ էին, ոչ մեկը չի կարող ժխտել, որ ուրեմն իրավաբանական կամ բժշկական ընդունվելու համար մի տարասխալի համար հայոց լեզվից մի տարասխալ մի տար, տասնյակ հազարով ռուբլիներ էին աշխատում, և ես մարդ ազգային հերոս տարավ, հիմա ես ավանդույթը շարնագում է, հիմա այն միջավայրը, որ արդադրում էր լավ ապրողների, իրավաբանական, իրավագիտության ֆակուլտետն ասեմ,
ինչպես կարող է, որոնք լավ ապրելու համար գնացել են իրավաբան դառնան, եւ այս սրանք պետք է արդարադատություն իրականացնեն։ Կարծում եք բոլորը այդպեսին են պահանջում։ Բոլորը չեն կարող լինել, ընդհանրապես իմ ասածը տենդենսի մասին է եւ քաղաքակետը չի կարող, այդպես սոցիոլոգիա չի դա, տենդենսն է ասում, որը փաստ է։ Հիմա այդ միջավայրը մաքրվել է թե չէ։ Անկամ մի վեթինգ չիրականացվեց Պաշինյան։ Դա շուտով չի ավել իրավական համակարգում եղավ բան, ունեցվածքի ձերբերածի օրինականացման գործընթաց, բայց խորքն ասեմ քաղաքական իմաստով ինչ է տեղի ունենում։ Պարզ է, որ այս գործարքները իրար հետ գումարային հարցեր ունեն, միլիոնավոր դոլարների, հա, դատավորը հարիֆ է, ուրեմն միլիարդ դոլար գողացելես, մի 100 իրեն չտաս, թե չի անի, չէ՞։ Էս էսպես, ուրեմն կապիտալի վերաբաշխում է տեղի ունենում, գողացված կապիտալի վերաբաշխում է տեղ ունենում, եւ սա վտանգավոր ինչի համար։ Վտանգավոր է նախ բարոյական իմաստով, այդ բոլորը հասկանալի է, որովհետեւ Հայաստանի փաստորեն սեփականության դերը դառնում են նրանք, ովքեր որ ազնիվ եւ նորմալ հայը չեն։ Այդ Գալուստ Սահակյանը, որ ասում էր հայ ենք էլի, այդ հայերն են, այդ հայերը երկրի ունեցվածքի դեր են դառնում, եւ դա շատ վատ է, օրինականացված։ Վաղնել իմ աչք են մտցնելու, որ իրենք կույս են, հիմա հաստատ թղթերը վերցրել են, որ կույս են, իրենցից ինչ եք ուզում, հասկանում եք ոնց է։ Դրա համար պիտի մտածել, գուցե այսպես ասեմ, երևի ընտրություններում որոշակի ձևով պետք է հարցը դրվի, որ եթե գործող իշխանությունը դա չի անելու, ասենք ժամանակ էլ չմնաց, ազգային ժողովը պետք է ընդունի դրանց բոլորի այդ հարցերը վերադարձնել, դա ուրեմն դատարաններ, դատարաններ քննի չարեց պան Շիրինյան, որովհետև կարող եմ ասել հայտարարությունների մակարդակով, ասեմ, մի ժամանակ, երբ որ իշխանության հեղինակությունը շատ էր բարձր, հիշեք, չարեցին այն ժամանակ, երևի չէին մտածում կովիդ կլինի, պատերազմ կլինի եւ այն, ինչ որ եղավ, հետո իշխանության հեղինակության անգում եղավ, որը այլևս իրենց ուժը չէր պատելու։ Դրա համար ես, եթե չեմ ուզում ասեմ բանով, եթե նայեք իմ հարցազրույցները, ասել որ տվել եմ մինչև կովիդը, մինչև պատերազմը, ես քանի անգամ ասել եմ, որ ուրեմն պիտի գնալ այս բոլոր պարագաներում հարավային Կորեայի օրինակով, որն է դա, ոչ թե ընդրողաբար պատիժներ լինեն, այլ պետք է գլխավոր մաֆիոզ ոչրագործները պատժվեն, մնացածների հանդեպ պիտի հայտարարվի համաներում, որտեվ այդ կոռուպցիա եւ այլն համազգային բնույթ էր, համապետական վիճակի էր հասել այդ կանին եւ այլն։ Հարավային Կորեան այդպես արեց, ոչրագործներին, գլխավորներին պատժեց օրենքով, իսկ դուք գիտեք, որ այնտեղ նաեւ բարբերաբար վարչապետերի բաներու նախագաների են պատժում եւ այլն, ընտանիքների, մնացածների հանդեպ հայտարարվեց համաներում եւ ասին, որ այսօրվանից եթե անեք վնասը, բանը փոխհատուցում եք, եթե ոչիններ բաներ չեք արել, այսօրվանից աշխատում եք, բայց փորձեցիք կստանաք, եւ այդպես Կորեան ունեցավ այն ինչ որ հնարավորություն, մեզ մոտ վերցվեց սխալ ճանապարհ, անհատական, ասենք մի քանի հոգի եւ այլն, եւ այստեղ ես հաստատ կարող եմ ասել ինչ կատարվեց։ Ուրեմն ԿԳԲ-ն ներդրվեց հեղափոխական իշխանության միջավայր, հանձին Վանեցյան կոչվածի, որը ես շշմել էի, ԿԳԲ-ի ղեկավարը հեղափոխական, ինչպես որ Արցախում գիտեք, չէ, այն պահանջը, որ կա դուրս անել, ներս տանել, մարզային ԿԳԲ-ի ղեկավարը ստորագրությունում է չի եղել է, մինչև հիմա մեջ չկա։ Եվ այսպես, որից հետո եղավ մի բան, խոստումներ, որը հնարավոր էր, թե չէ, հետո խոստումներ չկատարում, հակադրություններ, ձայնագրություն եւ այլն, եւ փչացվեց այդ գործը։ Եվ այս գործի մեջ Մոսկվան վարպետ է։ Վարպետը նաեւ, դուք գիտեք, որ մաֆիոզ կառույցները իրենք շատ զգայ ունեն, բավականին ուշիմ են եւ այլն, իրենք էլ իրենցն են արել, մնացած ցավալի, որ երկրի այս վիճակում է, իսկ առանձնատական համագարկի ժողովրդաբարություն բնական է, որ չկարող հաստատվել նորմալ իմաստով։ Հիմա կա երկրորդ վտանգը, մենք այն ժողովուրդն ենք, որ 200-300 տարի այս վիճակից դուրս չենք գալիս, մի 30 տարի էր, որ խաղաղ էր, կարելի էր, բայց չարվեց շատ բաներ, հիմա ինչ ասելիքս, եթե մենք արմենյան դաշնակիցներին, որոնք իրականում արդեն դաշնակիցներ են, հիասթափեցնենք,
ուրեմն մենք որպես ժողովուրդ ապակա բացարձակ չենք ունենա, ոչ միայն իշխանությունն ու մաֆիան չեն ունենա, դրա համար այս հարցերի լուծումները գտնել է պետք եւ այլն, իսկ մնացածներն ընդհանրապես կարելի է թանել այդ օրը, ինչ են շանակում, վաղեմ չեն ժամկետ, մարդը ոճրագործը վաղեմ չեն ժամկետ, ոնց կարող են լինել եւ այլն, սրանք կարգավորումներ պիտի ունենան։ Ես վստահ ասում եմ, որ այն ժամանակ տապալվեց այդ համագարկի ուրեմն եւ ինչ եղավ, դուք հիշեք այն օրերը, չէ՞, մի էֆորիա կար, ժողովուրդը ժպիտ կար, ասում էին Հայաստանում եւ այլն, եւ այդ շրջանում երբ որ տեսան, որ հարված չեն ստանում, արագ մաֆիան կազմակերպվեց եւ համագարկային արդեն դիմադրություն, եւ պարզ է, որ այդտեղ հաջողություն երևի թե չէր լինել, որ չեղավ։ Շնորհակալ եմ, պարոն Շիրինյան, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։